Մեռնեմ, մեռնեմ։ Պապ ջան, ջուր բերեմ։ Պապ ջան, սիրտդ ինչ ա ուզում, պապ։ Մի հատ պապրոս տվեց։ Պապ ջան, պապիրոսի պատճառով է էս ամենը, պապ ջան։ Ողջի։ Մի հատ պապրոս տու։ Պապի, սաղ սիգարետներս դու ծխեցիր։ Մորդ կասեմ, որ ծխել։ Ապրել։ Վայ, պապ ջան, վայ։ Այ, մեռնում եմ։ Էս սիգարետը մի հատ վեգան եկել է։ Պապա, ես քո համար շտապ օգնություն եմ կանչել, դու ծխում ես, դու էլ ստեղ։ Մամ, մամ ջան, ես գնում եմ, փարթիից եմ ուշանում։ Ցնցվել ես, այ աղջի, պապը ստեղ մեռնում ա, դու փարթի ես գնում։ Չի, պապին չի կարա առանց ինձ մեռնի։ Էս ում եմ ես լույս աշխարհ բերել, վայ։ Պապի, ես գնում եմ։ Ես էլ եմ գնում, բալեմ։ Արի մի հատ պապին գնալուց առաջ քեզ մի հատ իրա վերջի խոսքը ասի։ Հա, ասա։ Էդ պապրոսի բաշկեն թող նոր գնա։ Եղ, գնացի։ Քիչ խմես էդ բագարը։ Այ, հենա, եկավ շտապ օգնությունը։ Էդ շտապ օգնությունը չի, էդ դռի քչոն ա։ Պապ ջան, պապ ջան, շտապ օգնությունը եկավ, պապ։ Այ, արագացիր, կանգնեմ ա սիրտս, կանգնեմ ա սիրտս, Պապ, գալիս ա։ Կանգնեմ ա, Պապ, լիֆտի մեջ ա, պապ։ Կանգնեմ ա, այ, կանգնեմ ա, իա, կանգնեմ ա, սիրտս, սիրտս, սիրտս։ Բարև ձեզ, ո՞վ ա հիվանդը։ Կարա՞ք երեք անգամից գուշակել։ Պապի։ Բինգո։ Լավ, հիմա ես կստուգեմ։ Պապի ջան, ասա, ինչի՞ց ես բողոքում։ Անցյալիցս եմ բողոքում։ 75 տարի ապրել եմ։ Սենց կոկլա չեմ տեսել։ Շեղվում ես, պապի ջան, շեղվում ես։ Ինչի՞ց ա շեղվում։ Մեռնելուց։ Անիմաստ հարցեր մի տվեք։ Հանգստացեք, տիկին ջան, հիմա կստուգենք, ամեն ինչ նորմալ կլինի։ Պապի ջան, շնչի։ Արտաշնչի։ Նորից շնչի։ Նորից արտաշնչի։ Կարծում եմ, նրա մոտ ամեն ինչ լավ է։ Ոնց որ էդքան էլ լավ չէ էլի։ Կլի մի հատ էլ շնչեմ։ Լավ, պապի ջան, մի հատ էլ շնչի։ Վայ, ի՞նչ եղավ, պապի ջան։ Արտաշնչելը չեք ասել։ Կներեք, տիկին ջան, պապի ջան, արտաշնչի։ Լավ, հիմա, պապի ջան, ես պիտի ձեր փորը նայեմ, որովայնը։ Նայ, նայ, ես քո կոֆեի բաժակն եմ։ Պիտի էս մասերում ձեռք տամ։ Ձեռք տու, ձեռք տու, ես քո շախմատն եմ։ Ի՞նչ ես զգում, պապի ջան։ Միայն հաճույք։ Լավ, չեմ հասկանում, ինչ գանգատներ ունես, պապի ջան։ Սիրտս լավ չի։ Զանգեք, թող շտապ օգնություն գա էլի։ Պապ ջան, պապ ջան, սառանցում ես, շտապ օգնությունն այս բժիշկն ա։ Էս բժիշկ չի, էս մուրազ ա։ Զանգեք, թող բժիշկը գա։ Կարծում եմ, նրա մոտ պարզապես աշնանային սրացում ա։ Դե որ սրացում ա, տեսնում ենք։ Ու գիտենք։ Դուք դիագնոզը ասեք։ Հանգստացեք, հիմա մի երկու դեղատոմս կկրեք, ամեն ինչ նորմալ կլինի։ Այս դուսի դուռը բաց եմ թողել, հա։ Յա, պապի, բարի ցավը տա։ Լավ ես ասես։ Օղրաշ։ Սվետա! Մաման ասում է, կարող ա աղ ունեք։ Հա, ունենք։ Ուֆ։ Ես ծխելու։ Էդ էլ ա մամադ հասցնում։ Հրշկուհի ջան, ստե որ վերջացնես, ես կողքի կվարտիրայում մամես պարկած քեզ եմ սպասում, ցավը տանեմ, արի։ Գնա, Լողրը։ Սա դղակոնցն է։ Պապի ջան, հիմա ես քեզ կսրեսկեմ, դու քեզ լավ կզգաս։ Բժշկուհի ջան, Հա ջան։ հավատամ, որ ես քեզ սրսկեմ, ես ինձ ավելի լավ կզգամ։ Հիմա ես հիդրոգլյուտեն կներարկեմ և ամեն ինչ լավ կլինի։ Իսկ այդ հիդրոգլյուտենի պրիվազը չկա՞։ Դե լավ էլի, պապի ջան։ Դե ձեզ առողջություն, լավ մնացեք, ես գնացի։ Ո՞ւր ես գնում։ Սպասի, ես քեզ ուզում եմ։ Պապի ջան, չի կարելի նման բաներ ասել։ Աղջի, մինչև վերջ լսի, ես քեզ ուզում եմ կտակեմ իմ տունս։ Ու, ավտոս։ Լուրջ ես ասում, պապի ջան։ Հեսա թղթերը, մնամ մի հատ ստորագրեմ։ Բա ես էս լավության տակից ո՞նց պիտի դուրս գամ։ Կարաս երեք անգամից գուշակես։ Ես հասկացա։ 2 րոպեից կվերադառնամ։ Վայ, քորա։ Էս ես մեռա։ Դե համարյա էլի։ Թու, ես էլ ես թարսվաղ չէի մեռել։ Թագավոր, խնդրեմ եմ, մի քիչ ավելացրա էլի, дополнительно էլի։ Պապի ջան, ես մահն եմ կարող, քո համար ֆուտբոլի սուդյա եմ, գնում ենք։ Անուշ ախպեր, ջահել ախպեր, խնդրեմ եմ, մի քիչ ավելացրա էլի, խնդրեմ եմ։ Էս իմ մահ, պապի։ Կես ժամը հերիք, հա։ Այ ցավը տանեմ, հենց 5 րոպեն ծով ա։ Կգոնի է։